ագրեսիվ, այլանդակ փոխված հայհոյանքով, նույնիսկ դանակի օգնությամբ ինքը փորձեց ներս մտնել։ Շատ հայհոյանքներ անում, մայրիկիս անվայլ խոսքեր ասում։ Որ լպտի թափթփուկ, դու մեր տունը քանդեցիր, 15 տարի քեզանից մեծ ամուսնուն առար խլեցիր, հիմա արդեն խմողա, ծեծող ջարդողա։ Իրոպե լռեք, լռեք մի իրոպե։ Մեղադրանքները ես էլ տանը չեմ կարող։ Թող ասեր, գնա գրողից ասը, փալաս։ Չեք իրա բախտի այդ խաղում, չեք կամաչում։ Աղավնատան խախտված Անդորը երկու, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց 28-ից ներս։